Legendarny Crystal Line Hamów Dziur Pat Makanach Pyritz. Olma, ich bin Gitegi, Erikwa, Tessanyutum, Erikwa, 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 Lusana Karhera Parakezi, Asatsi Bur, Adarbejana Kampat Virakutsune, Erikwa City, Skaz Bishor Janum, Martik, այսինքն իշխանության սպասարկումները եւ մնացած այլ դերևս հաղդելու ենք դրամաբանությունը չհաղթահարած մարդիկ այդ քարոշության տակ մնալով սկսեցին գրել, որ ամեն ինչ այդպես չի, այդպիսի բան չկա, անգամ մարդիկ գրում էին, որ նկարում երևացողը ադրբեջանցիներ չեն, այնինչ ես նկարում տեղադրել էին նկարը, որը որ կարողացել էին անել, որտեղ տեղել էր բավականին բարձր վերահսկողությամբ, ռազմական ոստիկանության կողմից դրսից, ներսից ուղեկցել էին այդ մարդկանց այնտեղ, ու այսօր արդեն պաշտպանության նախարարությունը ասաց, որ դրանք եղել են Իրանի Իսլամական Հանրապետության ներկայացուցիչներ, ռազմական ներկայացուցչության պատվիրակության անդամներ, եվ այլն, եւ այլն։ Հիմա եկեք մի քիչ բան անենք, հիմա ես թեկեմ տեսախցիկի կխնդրեմ, որ ընթացքում ինձ օգնեն։ Ուրեմն, իրականում ես համառեմ, համ խոսեմ, բայց քանի որ չեմ կարող ճանապարհից շեղվել, ես չեմ կարող բռնել, հետեւաբար կներեք։ Ուրեմն, իրականում ինչ է տեղի ունեցել։ Ես խիստ հասկացում եմ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության հայտարարություններին։ Ես չեմ հավատում, որ բան ա եղել։ Պաշտպանության նախարարությունը ճիշտ է ասում, եւ Պաշտպանության նախարարությունը ըստ նրանց դա իրանական պատվիրակություն է եղել։ Այդ պատճառով այսօր հարցում եմ անելու Իրանի Իսլամական Հանրապետությանը, հասկանալու համար իրոք նրանք էստեղ ունեն պատվիրակություն, թե ոչ։ Սա առաջին, հետեւաբար ես դա չեմ համարում բացարձակապես ամբողջությամբ հերկված փաստ, եւ հետեւաբար դեռ դրա մասով չեմ ուզում հապշտապ եզրակացություններ անել, մինչեւ Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանատնից չենք ստանա մեր պատասխանը, քանի որ ես ունեմ բոլոր հիմքերը չվստահելու, չհավատալու, ավելին ունեմ հակվածություն վստահ լինելու, որ այս մարդիկ մեզ խաբում են, որովհետեւ այս մարդիկ մեզ խաբել են անընդհատ, այս մարդիկ մինչեւ հիմա են մեզ խաբում։ Այս մարդիկ մեզ խաբում էին 44 օրվա ընթացքում, երբ որ պարզվեց, որ այդքան մարդ, այդքան անմեղ զոհ ունենք, բայց նրանք ասում էին, որ Ադրբեջանն ունի 7000 զոհ, իսկ Ադրբեջանը պաշտոնական թիվը հրապարակեց մի քանի օր առաջ, ասած որ ունի 2000 զոհ, իսկ մենք ասում ենք մեր զոհերի թիվը, ասում են պետական գաղտնիք է։ Այսինքն այս ստախոսների կառավարությունը ես որևէ կերպ չեմ հավատում։ Ամենապաշտոնական աղբյուրը ինձ համար դա ավելի շատ 90-10 հարաբերակցությամբ սուտ տեղեկատվություն է իրենից պարունակում, եւ ես վստահ չեմ, որ 3 City-ում եղել է իրանական պատվիրակություն, այլ ոչ թե ադրբեջանական պատվիրակություն։ Ուրեմն նրանք խաբում էին նույն ձևով արձագանքում էին այն ժամանակ, երբ որ ասում էին, որ Գորիսում կա ադրբեջանական մեքենաներ։ Մեքենաները ազատ շրջում են։ ՊՆ-ն, ալկոհոլիկ պաշտպանության նախարար Վաղարշակ Հարությունյանի գլխավորությամբ հերքում էր այդ փաստը։ Ասում էին, շուրնուխը տալիս են, ասում էին, սուտ են ասում, լկտի սուտ են տարածում, շուրնուխը ոչ մեկ չի տալիս։ Բարձվեց, որ շուրնուխը տվեցին։ Ասում էին, տալու են Արցախի հողերը, շուրջ քանի տարի ենք դա ասել, 2 տարի մենք դա ասում ենք։ Նորից ասում են, այս բան չկա, այդ ով է ասում, այս բան ոնց կարա հող տվողին։ Հիշում եք այն հայտնի Հայոյանք Ալեն Սիմոնյանի ասացները, եւ այլն, եւ ուրեմն ես ցեզ պարզ ասեմ, ժողովուրդ ջան, ես այս մարդկանց որևէ տոկոս հավատալու ոչ մի բան չունեմ։ Ես ավելի շատ հավատում եմ քաղաքացիներին, ես ավելի շատ հավատում եմ իմ տեսածին, քան այս ստախոս վիժվածքների, դավաճանների իշխանությանը։ Եթե կան մարդիկ, որոնք դեռ հավատում են, կան մարդիկ, որոնց համար դեռ զարմանալի է, որ կարող է Երևանում հայտնվեն ադրբեջանցիներ, ես այդ մարդկանց իրոք անկեղծ ցավակցում եմ, որովհետև այդ մարդկանց տներն են մտնելու ադրբեջանցիները, այ Նիկոլենց ուղեկցությամբ, այդ հանդուրժող թուրքներով, թուրք սիրող երևույթների ուղեկցությամբ մտնելու են իրենց տներ,
ու իրենց տներում կազմակերպեն այն, ինչ որ իրենք ուզում են կազմակերպեն մեր հողի վրա։ Այդ Երևան բիզիմդիրը իրենց տներում են անելու։ Չեք ուզում հավատակ, դեռ չեք պատկերացնում այն ողբերգության ծավալները, որի մեջ մենք թաթախվել ենք այս վիժվածքների պատճառով։ Սկսեք չհավատալ։ Ես կասկած չունեմ, որ այն տեղեկատվությունը, որը երեկ եղել է ու որը այսօր իբր հերկվել է ՊՆ-ի կողմից, կարող է 99-ը չէ, 100%-անոց ճշմարտություն լինել եւ պարզվի, որ իրոք այդտեղ ադրբեջանցիներ են եղել։ Ես այս իշխանություններին անգամ իմ շանը չեմ վստահի։ Չնայած ես իմ շանը իմ ամենամտերիմ ընկերներին եմ ամեն անշատ ամառավել նույնը վստահում, բայց սրանց ես փողոցային կատուների դեմ չեմ վստահի։ Ու եթե ձեզ թվում է ու ձեզ համար հարմար է այդպես մտածել, խնդրեմ մտածեք, բայց ես աշխատանակում եմ պնդել, որ քանի դեռ սրանք ստեղ են, մենք ունենալու ենք պրոբլեմ։ Մենք ցանկացած պահին պետք է պատրաստ լինենք, որ անգամ մեր բակերում Վաղաշակ Հարությունյանի գլխավորած գերատեսչության ներկայացուցիչների ուսադիրներով մարդկանց ուղեկցությամբ հայտնվելու են ադրբեջանցիներ։ Օրինակ, ինչպես է Աննա Հակոբյանը գնացել Ռուսաստանում տուն ընտրելու։ Ինչպես է գնացել այդտենց այդ ուղեկցությամբ, նույն ձևի ուղեկցությամբ նրանց վերելու են ստեղ տուն ընտրելու, բայց ոչ թե Մեհրիբանին են վերելու ստեղ տուն ընտրելու, այլ վերելու են շարքային ադրբեջանցիներին Հայաստանում տուն ընտրելու, որովհետև Հայաստանում այլևս իշխանությունը ադրբեջանի գործակալական ցանցի կամ ինչ գործակալական ցանց, գործակալական ցանցը գախտի է լինում, բացահայտ աշխատողներն են Ադրբեջանի հանրապետության։ Իլհամ Ալիևի աշխատողն է Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանը իր ողջ ուսապարգերի թիմով։ Ու եթե ձեր մեջ դեռ կան մարդիկ, որոնք մտածում են, որ դա այդպես չի, նորից եմ ասում, ես այդ մարդկանց ցավակցում եմ։ Ու եթե համացանցում այդ տրիապկեքի, այդ վիժվածքների գրածին դուք կարաք թեկուզ 1%-ով հավատալ, ուրեմն ես ձեզ մաղթում եմ, որ այս շուրնուխի տների փոխարեն լինի ձեր տունը հաջորդը։ Ես ձեզ մաղթում եմ, որ դուք այրեք ձեր տունը նենց, ոնց որ շուրնուխցին այրում էր ու հայհոյում էր Նիկոլին։ Չեմ ուզում ավելի վատ բաներ մաղթել, բայց մաղթում եմ դրանք, այդ արհավիրքը դուք տեսնեք, որովհետև եթե դուք դեռ չեք հասկացել, մենք գործ ունենք, նորից եմ կրկնում, ստախոս վիժվածքների դավաճան հողատուների կառավարության հետ։ Ես չեմ համակերպվել, որ մենք այդ կառավարության հետ պետք է ապրենք։ Եթե դուք համակերպվել եք, դա ձեր խնդիրն է։ Ես չեմ ուզում, ասենց ասեմ, հա, այդտեղ որևէ միջամտություն անեմ։ Բայց նորից եմ կրկնում, իմ խորին համոզմամբ, այս կառավարությունը հավատալը դա նույնն է, ոնց որ ամբողջությամբ մերկ հանձնվել Ադրբեջանի իշխանություններին կամ ադրբեջանական զինվորներին եւ հույս ունենալ, որ մարմնի ամբողջական ամբողջականությունը պահպանելով դուրս կգանք այդ գերության ճիրաններից։ Այնպես որ սա ձեր խնդիրն է։ Հիմա մյուս մասը, ինչ վերաբերում է երեկվա բանին, ես չեմ կարող հասկանալ, ինչ իմաստ կար, բացարձակ էլի, ինչ իմաստ կար Իրանի իսլամական հանրապետության պատվիրակությանը, եթե իհարկե դա այդպես է, որ ինքն խիստ հասկացում եմ, այտենց մեծ բան անելու, այտենց լուրջ անվտանգություն ապահովելու, ինչ իմաստ կար, ինչից էին վախում պաշտպանության նախարարության ներկայացուցիչները, ինչեր այդքան ռվոյի ավտոներ ու այդքան ՊՆ-ի ավտոներ կանգնած բանում դրսում, ինչ էին ներսում այդպես ուղեկցում վաճառակ այդ սեղանների մոտ, բաների մոտ, կասայի մոտ էին կանգնած սպասում, հա, ի՞նչն էր պատճառը դրա, ո՞րն էր դրա պատճառը։ Եթե ինձ բացատրի մեկը, ի՞նչ կարիք կար Իրանի իսլամական հանրապետության ռազմական ներկայացուցչությանը տենց ուղեկցելու։ Մեկն ու մեկ, եթե ինձ բացատրի, ես կարամ ասեմ, հա, հետո բան ինչի արտարոս թվացել դա, ինչի ենք մենք մտածել ու ինչի, նախ երևի թե լեզուներն էլ նման ինչ-որ առումով իրանց, չնայած բաբշե նման չի, իսկ տեսնողները, ճանաչողները եղել են մարդիկ, որոնք որ այդ լեզուների տարբերությունը շատ լավ պատկերացնում են։ Իսկ դուք պատերազմի ընթացքում բոլորս ենք սկսել լավ պատկերացնել, հատկապես Նոլդու Փաշինյան ասաբանը, բարակապակցությունը։ Ինչ կարիք կար այդ մարդկանց տենց ուղեկցելու, ի՞նչն էր խնդիրը։ Իսկ միգուցե դրանք իրականում եղել են ադրբեջանցիներ, որով որ դուք հիմա խափում եք, մտածելով, որ մենք օրինակ այս իրանական դեսպանատանը հարցում չենք անելու։ Մենք հենց այսօր, ես հենց հիմա հաստում եմ գրասենյակ ու խնդրելու եմ անձի ֆեյքին, որպեսզի Իրանի դեսպանը, Իսլամական Հանրապետության դեսպանատանը հարցում ուղարկի ու ասի, որ մենք մեր կառավարությունը, քանի որ չենք վստահում, կարիմ որ մեր վիժվածքների կառավարությունը
զբաղված է եղել մեզ խաբելով, բայց որ մեր վիճվածների կառավարությունը մեզ միշտ խաբել է, ու հիմա էլ ասում են ձեր կարբաննա, պատվիրակությունն է եղել, արդյոք դες պատվիրակություն կարգելի Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանություն։ Այ դրանից հետո նոր ես Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանատան հաստատումից հետո նոր ես կարող եմ հավատալ, թե չես ոչ Ալկաշ Վաղիկին եմ հավատում, ոչ հավատում եմ ուրեմն Ալկաշ Վաղիկի պրոտեժեներին, ոչ առավելևս հավատում եմ այն ֆեյքերի փողակի վիճվածքներին, որոնց 44 օրյա ստի արդյունքում մենք կորցրեցինք Արցախը, մենք կորցրեցինք մեր մի ամբողջ սերունդ, ու մինչև հիմա դեռևս անհետ կորած են ու դեռևս անգամ հողին հանձնված չեն մարդիկ, որոնց հողին հանձնելու կամ որոնց գերությունից հետ բերելու համար այս ապիկարների, այս փնթիների իշխանությունը ոչինչ չի անում։ Դրա փոխարեն Նիկոլ Փաշինյանի կինը զբաղված է Ռուսաստանում տուն գնելու գործընթացով։ Պատկերացնում եք, փոխարեն գերիներին հետ բերել, Ռուսաստանում տուն են գնում այս մարդիկ։ Այս մարդկանց հիմնական խնդիրը դարել է Ռուսաստանում տուն գնելը։ Ես այս մարդկանց չեմ հավատում, չեմ հավատացել եւ չեմ հավատալու, անցեք։ Անցեք, անցեք։ Այնպես որ այսքանը, սիրելի Facebook-յան ընկերներ, կհանդիպենք, վստահեցնում եմ ձեզ, ես գոնե դուք գիտեք, որ ես անձամբ ես այն մարդը չեմ, որը կարող է անգամ 10%-ով համակերպել այն ողջ դավաճանական եղելության հետ, որը որ այսօր ունենք մեր երկրում։ Այնպես որ շնորհակալություն բոլորիցդ, մի վհատվեք, հավատացնում եմ ձեզ, որ շատ կարճ ժամանակ հետո մենք վիճվածքների ու ստախոսների կառավարությունից ազատվելու ենք։ Շնորհակալություն։